ենք։ Շնորհակալություն ժողովուրդ ջան։ Միջև այս ամբիոն գալը այնպես ստացվեց, որ սենց համբուրվելով են գալիս եւ այստեղ այնցենց այս կետում իմ գրասենյակի ղեկավարը Բագրատ Միկոյանը ասում է պարոն նախագահ, սարոջկա այդ վրա պամադա կա։ Ասի դու վկա ես, տիկին Բելային կասես, որ ուրիշ բան չի եղել։ Սիրելի հայրենակիցներ, ժողովուրդ ջան, ինչումն է այս ընտրությունների առանձնահատկությունը։ Ես հետևել եմ բոլոր ընտրություններին։ Մի մասին մասնակցել եմ անմիջապես։ Ես չեմ հիշում եւ չի եղել, որ ընտրությունները լինեն պայքար ինքնության, եկեղեցու եւ ազգային արժեքների համար։ Չի եղել նման բան Հայաստանի պատմության մեջ։ Նաեւ չեմ հիշում, որ ընտրությունների հիմնական խոսույթը լիներ պատերազմ, թե խաղաղություն։ Սա յուրահատուկ է։ Եվ այս խոսույթը, այս երևույթը բերել են այս իշխանությունները, տարանջատելով մեր ժողովրդին, մեր պատմությունը, մեր լեռները, եւ սա չի կարող ուղղակի անհետանալ։ Այս մարդիկ մեր ժողովրդին իրար դեմ լրելու, մեր պատմությունը բաժանելու համար պետք է պատասխան տան։ Այսօր իշխանությունների հիմնական նախընտրական խոստումը դա պատերազմն է։ Սա է ասում, որովհետև ուրիշ ասելիք չունեն, փորձենք հասկանալ, թե ինչ են անում, ինչ են ուզում, եւ ինչի համար է մտցվել այսպիսի խոսույթ մեր ընտրական այս գործընթացի մեջ։ Պետք է նաև ֆիքսենք, որ այսօր չբավարարվելով նրանով, որ կորցրել են Արցախը իրենց սխալ քաղաքականության պատճառով, հիմա սկսել են նորից մեզ ներքաշել մի նոր ավանտյուրայի մեջ։ Վերջի եվրոպական համայնքի ժողովը Հայաստանում Զելենսկու հրավիրել այդ ժողով, սադրիչ հայտարարությունները, որոնք եղան այստեղ, սա կրկնեմ, նորից մեզ փորձում են ներքաշել մի նոր արձակախնդրության մեջ։ Եվ ինչի համար են սա անում, Մակրոնին դուր գալու համար, թե կան ավելի խորքային պատճառներ։ Կա երկու պատճառ։ Առաջինը, չունեն ասելիք, որովհետև ձախողել են բոլոր խոստումները եւ հիմա գտել են այդ պատերազմի սպառնալիքը, որով պետք է համոզեն մեր ժողովրդին վերընտրվելու համար։ Եվ երկրորդը, ներքաշում են մի նոր ավանտյուրայի մեջ մեկ պատճառով նաեւ, որ եվրոպացիք աչքեր փակեն այն ամեն ինչի վրա, ինչ կատարվում է այսօր Հայաստանում։ Հետևաբար, կարող ենք եզրակացության գալ միանշանակ, որ Նիկոլ Փաշինյանի ազնական շահերը աղերս չունեն Հայաստանի Հանրապետության շահերի հետ։ Մենք այս ամեն ինչին ասում ենք ոչ։
Եվ մենք առաջարկում ենք մեր անվտանգության մոդելը։ Ժամանակակից եւ մարտունակ բանակ, ուժեղ առաջնորդ եւ հզոր դաշնակից, ուրիշ մոդելներ մարդկությունը դեռ չի հորինել։ Սիրելի ժողովուրդ, մեզ սպառնում են պատերազմով, բայց կա մի շատ պարզ ճշմարտություն. պատերազմը սկսվում է այն ժամանակ, երբ ագրեսորը վստահ է, որ իր հաղթանակի հավանականությունը չափազանց մեծ է։ Այլ պարագայում ոչ մի երկիր երբեք պատերազմ չի սկսում։ Եվ հենց իմ նախագահության ժամանակ Ադրբեջանի համար արդյունավետ բանակցային գործընթաց։ Եվ մենք վերականգնելու ենք այդ իրավիճակը։ Մենք ձգտում ենք խաղաղության, բայց խաղաղությունը պետք է լինի հարատևելի եւ երաշխավորված եւ երաշխավորներ պետք է ունենանք։ Չի կարող անվանվել խաղաղություն մի իրավիճակ, երբ ամեն ինչ կախված է մեկ մարդու կմայթյուրքի հետ։ Սա խաղաղություն չի, սա ստորացում է, սա նվաստացում է, եւ մենք թույլ չենք տալու դա։ Մի քանի խոսք մեր տնտեսական ծրագրերի մասին։ Մեր նպատակը ունենալ արդյունավետ պետություն, վերականգնել արդյունաբերություն, ունենալ զարգացած գյուղատնտեսություն։ Ժամանակի ես ցույց եմ տվել, որ հնարավոր է այս ճանապարհով շարժվել։ Եվ այսօր հնարավորությունները ավելի մեծ են եւ հայտարարություն է, որ 8 տարում մեկ գործարան չի բացվել, մեկ նոր ներդրում արդյունաբերության ոլորտում։ Հնարավորությունը շատ ավելի մեծ է, քան մենք ունեցել ենք անցած անգամ, անցած իմ նախագահության ժամանակահատվածում։ Այսօր կա հսկայական շուկա, ՀՏՄ-ի շուկան։ Մենք ստե կարող ենք արտադրել եւ սպառում ունենալ այդ հսկայական մեծ շուկայում։ Բայց ինչ է անում այսօր իշխանությունը։ Վտանգի տակ է դնում հենց այդ հնարավորությունը։ Վտանգի տակ է դնում մեր ՀՏՄ-ի անդամակցությունը։ Հաշվի չի առնում այն հանգամանքը, որ մեր բնակչության 80%-ի բարեկեցությունը զգալի չափով կախված է այդ շուկաներից, այդ հարաբերություններից։ Մենք սա եւս մերժում ենք։ Մենք պետք է հավասարակշռված հարաբերություններ ունենանք եւ Եվրոպայի հետ, եւ Ռուսաստանի հետ, եւ Չինաստանի հետ, եւ երբեք չփորձենք խաղալ իրենց հակասությունների վրա։ Փոքր երկրի համար դա չափազանց մեծ հաճույք է, մեծ ռիսկ է, եւ մենք նման քայլերի չենք դիմելու։ Այսօր իշխանությունը դիմում է այդ քայլերին մեկ պատճառով, որովհետև գնում է ընտրությունների եւ Եվս անելու